Այդ շանտաժը, ինչ որ խռխռացող պատգամավորներ կան Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում, որոնց սովորաբար նոր տարվա սեղանին դրանց մարմնի մի հատվածն են դնում։ Այդ խռխռացողները, երբ որ Արցախի մասին խոսում են, այդ առանց մայկա տրուսիկ ծառայածները, այդ որ անընդհատ բոլորին ինչ որ չծառայելու կամ բանակից փախնելու մեջ են մեղադրում, արտգործնախարարի տեղակալը, կասեք, ինչ գիտությունով է զբաղվում։ Հարցրել եք երբևիցե։ Վահան Կոստանյանի մասին։ Որ տեղակալ։ Հա, այդ երևույթի։ Ինչ գիտությամբ զբաղվելու պատրվակով է ինքը բանակից ազատվել։ Անդրանիկ Քոչարյանի տեղեն ինչ գիտություն է։ Ես է ձեզ կոնկրետ բաներ եմ ասում։ Սպասեք, մի մտեք այդ Արցախի գիծը, Արցախը իմ ներսում է, սպասեք։ Արցախը իմ ներսում է, իմ գլխի մեջ է, իմ հոգու մեջ է, 150 հազար հատ Նիկոլ Փաշինյան ու իրապես խռխռացող բաներ լինեն, ուսապարկեր լինեն, այդ Արցախի օրակարգը, որ իրանց մտածում են Լեննականում, որ բերեցին Արցախի օրակարգ մտցրեցին, բանը, գյումրեցիները, վայ, Շիրակի մարզից ու Գյումրիից ամենաշատ տղեկն են գնացել Արցախում ծառայել։ Ամենաշատը։ Այդ հստակ վիճակագրություն կա, այդ մեկ։ Երկրորդը, ով գյումրեցուն ուզենա ներկայացնի վախկոտ, բանակից փախնող, փողով Արցախից թռնող, Դե արդեն ներկայացնում Արդեն հակադարձել։ Դե այսօր գյումրեցիները իրանց պատասխանը այդ ամեն ինչին կտան։